Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի գլխավորած պատվիրակությունը փետրվարի 1-ին այցելեց վիրահայոց թեմի Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցի։ Կրթության ոլորտի ներկայացուցիչները թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Վազգեն եպիսկոպոս Միր Զախանյանի ուղեկցությամբ եղան վիրահայոց թեմի Հայարտուն կենտրոնում։ Թեմի կրթական բաժնի պատասխանատուն ներկայացրեց Սուրբ Մովսես Խորենացի նախակրթարանը։ Մոտ 50 երեխա ունենք արդեն նախակրթարանում։ Հիմնական նպատակը դե հայեցի դաստիարակություն, վերադարձ հայ արմատներին։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը և պատվիրակության անդամները եղան Սուրբ Գրիգոր Նարեկացու անվան շաբաթօրյա դպրոցում, զրուցեցին ուսուցչուհի Թամարա Գաբոյանի հետ, հետաքրքրվեցին օտարալեզու դպրոցներից այստեղ հայերեն սովորողների ձեռքբերումներով։ Այնուհետև վիրահայոց թեմի առաջնորդը ներկայացրեց հայոց եկեղեցու պատմության դասը, նախարարը զրուցեց սովորողների հետ։ Մայր հայրենիքի ժամանակ հյուրերը մոմեր վառեցին հայոց հինավուրց Սուրբ Էջմիածին եկեղեցում։ Հանդիպումը շարունակվեց կլոր սեղանի շուրջ, որտեղ շոշափվեցին Թբիլիսահայ համայնքի հայալեզու դպրոցների, հայեցի դաստիարակության, աշակերտության թվականակի նվազման, հայ ժողովրդի պատմություն առարկայի դասավանդման և այլ հարցեր։ Կրթության որակի բարձրացումն է, որպեսզի կրթության որակը հայկական դպրոցներում բարձրանա, հայ ազգի լավագույն ներկայացուցիչները պետք է փորձեն դառնալ մանկավարժներ, պետք է փորձեն մտնել դպրոցներ։ Թիֆլիսայի համայնքը հատկապես միշտ աչքի ընկել իր բարձր ինտելեկտուալ մակարդակով, մտավորականների տարբեր սերունդները իր մեջից հանել այս համայնքը, և այսօր նույնպես այդ պոտենցիալը կա։ Կարծում եմ, որ կրթության որակի հարցը արդիական է նաև մեր երկրում, Հայաստանի Հանրապետությունը, Վրաստանում հայկական դպրոցների պարագայման նաև մի փոքր այլ երանգ է ստանում, և եթե համայնքը իր կարիքները միասնական և լիարժեք ձևակերպի թե վերածիշխանությունների առջև այդ օրակարգը դնելով, թե Հայաստանի գերատեսչությունների առջև, ես կարծում եմ մենք շատ ավելի արագ առաջ կգնանք։ Սփյուռքի հայոց դպրոցներում մասնագիտ ուսուցիչների վիճակը ցավալի է։ Այն բարելավելու նպատակով Հայաստանի կրթության նախարարության Սփյուռքի բաժինը իրականացնում է վերապատրաստման դասընթացներ։ Այս տարի ևս մենք այդ ծրագիրը իրականացնելու ենք, ուրեմն հուլիս ամսվա ընթացքում արդեն հայտարարությունները ուղարկվել են համայնքներ, և մենք սպասում ենք հայտերի։ Կարծում եմ, որ Վրաստանից էլ մեր ուսուցիչները անպայման կմասնակցեն այս ծրագրին։ Բացի այս ծրագրից մենք նաև նախատեսել ենք վերապատրաստում կենտրոնացված Վրաստանի տարածքում մեր հայ ուսուցիչների համար, որի համար ուրեմն կգործուղենք մասնագետների խումբ, և 3 տարվա ընթացքում, որ մենք նման ծրագիր իրականացրենք, սովորաբար վերապատրաստենք մոտ 100 ուսուցիչ։ Կարծում եմ, որ այս տարի ևս այս ծրագիրը կհաջողենք, և կունենանք 100 վերապատրաստված ուսուցիչներ Վրաստանի տարածքում, և սովորաբար մի 10 հոգի մասնակցում են մեր Հայաստանի վերապատրաստումներին։ Հայաստանի Հանրապետության հյուրերը այցելեցին հայ գրողների և հասարակական գործիչների խոջիվանքի պանթյոն և ծաղիկներ դրեցին ազգի պանծալի զավակների շիրիմներին։